ոչ մի տեղ դու չես կարանալ ունենաս։ Քո գործը չի արա։ Քեզ է կսատքս դրտե։ Սաղին էլ արա։ Մյա տաղտով դու։ Ու կարա ազատ ես, կարաս գնյաս տեց։ Ես ու բրեշտակը կրանք կաղանքից։ Կարաս հիշես։ Քեզ քանի ժամ առաջ եմ ասել բաշտայ այսպես։ Կարա մետ հենքս դեցում մի գորա։ Դու ոչ մի Աստոյն չես գտելու։ Դու չես գտել Աստո։ Դու խաբել ես ինձ։ Բարձր ներում գնայիս ինձ էլ բաճեին մոր գործոն ես ու ես գնացի։ Չեմ ես այսքան շատ վախենում քաղաքից, չեմ հասկանում, մաման գիտի կամակորություն եմ անում, բայց իրոք շատ եմ վախենում, որովհետև չգիտեմ ուր ենք գնում, ինչ ա լինելու, չեմ հասկանում, ինչի ա պետք ընդհանրապես մեզ այս քաղաքը, աստված իմ, եթե մամաս այդքան երազանքներ չունենար, ես հաստատ մինչև վերջ կպնդեի, որ չեմ ուզում գնամ։ Բոլորը ուզում են Երևան գնան, հենց դպրոցը ավարտում են, ուզում են գնան Երևան սովորելու։ Տեսնես ինչն է այդքան գրավում, քաղաքում մարդիկ ուրիշ են, կյանքը ուրիշ է, մտածել այդ կերպն էլ ուրիշ։ Որոշ ժամանակ առաջ մաման էլ չէր սիրում քաղաքը, երբեք չեմ լսել, որ ուրիշների նման ասի, որ իր երեխան ուզում է քաղաք գնա, որ գյուղից դուրս գա, քաղաքում նոր շրջապատ մտնի, երբեք տենց բան չի ասել, իսկ հիմա… Մենք գնում ենք մի տեղ ու չգիտենք ուր ենք գնում, ինչ ա լինելու, ոչ մի բան չգիտենք, գնում ենք, ինչ ա լինելու, աստված իմ, մի տեսակ նենց անհանգիստ ա սիրտս։ Մի տեղ կա կասկացում եմ, որ այդ տեղա։ Ոնց արդեն գտել են։ Չէ, հաստատ։ Դեռ չեն գտել, բայց գնում են։ Մի հատ տուն կա, այդ տղան ինչ որ ծանոթի տուն ա, չգիտեմ, մենակ գիտեմ, որ ինչ որ առիթների դեպքում այդտեղ լինում այնքա, հիմա գնում են այդտեղ ստուգեն։ Հիմա մենք էլ են գնում։ Չէ, հիմա մենք ոնց գնանք, չէ, մենք պետք ա սպասենք։ Խնդրում եմ, աղաչում եմ, գնանք, գոնե գոնե երեխուս մոտ կլինեմ, գոնե տեղյակ կլինեմ, ինչ ա կատարվում, ես ես տանը նսած արդեն սիրտս գանդում է, չէ։ Հասկանում եք, մենք ավելի կխանգարենք հիմա, մենք պետք ա սպասենք, հա։
ընտրում եմ։ Լավ, թող մի հատ ճշտ են մի բան կմտածեն։ Նանք դարսերը անտիկ։ Չէ, հիմա չեմ ուզում։ Հեսը զանգը կտա անտիկ։ Հիտեմ, բայց հետո կմտնեմ ես։ Հաստատ լավ ես գիկո։ Հարս լավ եմ, ես լավ եմ։ Դիկ ուզում եմ մորան ասանք։ Արդեն մորացին մորացին։ Լուրջ եմ ասում, չեմ ուզում կյանքում հիշես, թե մեր մեջ ինչ է։ Հարս ես անկեղծ եմ ասում, ամեն ինչ մորացել եմ, ամեն ինչ նորմալ է հիմա։ Սպասում ես, որ արմեն գա։ Կա որ խոսամ ես ամեն ինչի մասին, սիրուն բան չաղավ։ Ճիշտ ես ամեն։ Աննում բաբշը չի ուշանում, սրխի է ուշանում։ Ես էլ է ետ մտացում։ Լավ որ որ այդը գայն եսը, ինչ սպասն։ Չէ կար։ Կեր։ Կեր մտեմ լսը։ Պետք է գնանք ստերից, մենք պետք է գնանք Սիրումուս։ Աննա, ինչ տակ։ Մենք պետք է ստեղից գնանք, որ երջանիկ լինենք։ Մենք ստեղ կխանգարեն, չեն թողի կխանգարեն, որ մենք երջանիկ լինենք։ Բաց եք ենց իմա։ Ատեր կաց։ Չիտ են որ զետերը։ Չմատիկանա։ Վարդանջան դուրը բաց տղաս մի վախենա։ Թող է տաղջիկ իրա ոտով տուն գնա։ Չմատիկանա։ Երի տասար, հինգ րոպե ժամանակ ունեց, հենց իմա դուրը բաց արա։ Հերոք։ Այլան դու տարագացու թե չէ հենց իմա բիզը կտրելու է։ Չնես, ես քեզ կսպանեմ։ Հետո էլ ինձ։ Հայրում, լսում ես ինչ եմ ասում այդ տղա, դու ինձ սաղ աշխարի առաջ չես խայտարակելու, վաղ եմ ես շանվելու ես, թող էդ աղջիկ իրա ոտքով տուն գնա, դուրը բաց։ Բացեք երիտասար, վերջին անգամ ենք զգուշ ասում, թե չէ դիմելու ենք այլ միջոցների։ Հատո ես չեմ էլ զարմանում, որ մոտը զենք կա, հենց էդ էլ սպասում էի, ես էլ չեմ կարողանում աղջկա մորը տանը պահեմ։ Հատուկ ջոկատ են կանչել, հա արդեն, լավ, պարձա, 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 լավ, լավ։ Մենակի տերեղոն ձեր տված չլինի։